Իրավական շաբաթ։ Սահմանադրական դատանի որոշումների շուրջ 20%-ը չեն կատարվում օրենսդիրի կողմից։ Փորձագետները խոսում են խնդրի մասին։ Նոր հնարավորություն վարորդների համար կառավարությունը քայլեր է ձեռնարկում խցանումների կրճատելու ուղղությամբ։ Սահմանադրական դատանի 2015 թվական և նախորդ տարիների ընթացքում ընդունված որոշումների և իրավական դիրքորոշումների իրացումը շարունակում է հրատապ խնդիր մնալ։ Այս մասին նշվում է Սահմանադրական դատարանի տարեկան հաղորդման մեջ։ Աստղիկ Կարապետյանը փորձել է պարզել, թե ինչու Սահմանադրական դատարանի որոշումների ավելի քան 20%-ը չեն կատարվում օրենսդիր մարմնի կողմից։ Մանրամասն ռեպորտաժում։ Սահմանադրական դատարանը տարիներ շարունակ իր տարեկան հաղորդումներում բարձրաձայնում է, որ Սահմանադրական դատարանի որոշումների մի զգալի մասը չեն կատարվում ազգային ժողովի կողմից։ Եթե տոկոսային հարաբերակցությամբ դիտարկենք պատկերը, մոտ 20-30%-ն են որոշումների կատարվում լավագույն դեպքում։ Խնդիրը նրանում է, որ չկան հստակ օրենսդրական կառուցակարգեր, հստակ համակարգ, որի գործելու պարագայում Սահմանադրական դատարանի որոշումների կատարումը կլիներ օրենսդրական իմպերատիվ պահանջ համապատասխան մեխանիզմներով։ Մեծ զրույցում Արամ Վարդևանյանը նշում է, որ այս տարի սակայն բացառիկ դեպք է եղել։ Նորմը հակասահմանադրական է ճանաչվել, սակայն օրենսդրական փոփոխություն չի կատարվել եւ առաջացել է իրավիճակ, երբ սպառնալիքի տակ է իրավական անվտանգությունը։ 26.06.2015 թվականի ՍԴՎՈ 1222 որոշման մասին, որը վերաբերում էր վարչական դատավարության օրենսգրքի 181-րդ հոդվածի կարգավորմանը, որով նախատեսել էր օրենսդիրը սպառիչ ցանկ նոր Երևան եկած հանգամանքների համար։ Բնականաբար նոր Երևան եկած հանգամանքների ինստիտուտի ամբողջ տրամաբանությունը նրանում է, որ մենք չենք կարող կանխատեսել, թե ինչ է ի վերջո կլինի նոր Երևան եկած հանգամանք, եւ այդ տեսանկյունից նախատեսել սպառիչ ցանկ դա չէր կարող ողջամիտ կարգավորում լինել, նաև խնդիր էր առաջացնում սահմանադրության մի շարք հոդվածների հետ։ Եվ Սահմանադրական դատարանը հաշվի առնելով հենց այս տրամաբանությունը, դա ճանաչեց հակասող եւ անվավեր սահմանադրությանը։ Սահմանադրական դատարանը, սակայն, որպեսզի օրենսդրական բաց չլինի, հիշյալ նորմի ուժը կորցնելու վերջնաժամկետ էր նշել նախորդ տարվա դեկտեմբերի 31-ը, այսինքն շուրջ 6 ամսվա ընթացքում պետք է օրենքում փոփոխություն կատարվեր, ինչը մինչ այժմ չի արվել։ Իսկ թե ինչու դիմեցինք ազգային ժողովի պետաիրավական հարցերի հանձնաժողովի նախագահ Հովհաննես Սահակյանին։ Մենք աշխատում ենք մեր պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովում կա աշխատանքային խումբ, ովքեր վերլուծում են, վեր են հանում այդ խնդիրները եւ փորձում ենք նաեւ օրենսդրական նախաձեռնության տեսքով կյանքի կոչել։ Բայց դա բավականին բարդ գործընթաց է, չեմ ասում, որովհետեւ սահմանադրությամբ նախաձեռնության, օրենսդրական նախաձեռնության իրավունք ունի պատգամավորը եւ կառավարությունը։ Պատգամավորը որպես անկախ անձ եւ ազգային ժողովը որպես անկախ մարմին որևէ պարտականություն եւ պարտավորվածություն չունի իմպերատիվ առումով, որպեսի նմանատիպ գործառույթ իրացնի։ Այսինքն դա ընդհանրապես մենք պետք է մեր աշխատանքի ընթացքում նաեւ որպես ներքին այդ հոգեբանությունը կրող մարդիկ ընդառաջ գնանք եւ իրացնենք։ Միևնույն ժամանակ Հովհաննես Սահակյանը նշում է, որ Սահմանադրական դատանի որոշումների հիման վրա մի շարք օրենսդրական նախաձեռնություններով են հանդես եկել։ Նախագծերը ներկայումս օրակարգում են եւ դեռևս չեն ընդունվել։ Ինչ վերաբերում է մասնավորապես վարչական դատավարության 181-րդ հոդվածին, Հովհաննես Սահակյանը նշեց. Եվ անձամբ նախաձեռնել եմ եւ անձամբ նման օրենսդրական նախաձեռնությամբ հանդես եմ եկել արդեն, իսկ դրել ենք շրջանառության մեջ, որպեսզի կարգավորենք այդ խնդիրը։ Մեր զրուցակիցները նշում են, որ թեև Սահմանադրական դատանի որոշումները ուժի մեջ է մտնում հրապարակման պահից եւ պարտադիր են կատարման համար, սակայն դրանց կատարումը երաշխավորող կարգավորումներ չկան։ Նախատեսվում է, որ այս խնդիրը լուծում կստանա սահմանադրական փոփոխություններից բխող նոր օրենսդրական դաշտի միջոցով։Այս շաբաթ կառավարության նիստին քննարկվեց եւ հաստատվեց մի նախագիծ, որով գործադիրը փորձում է նվազեցնել խցանումները։ Նախագիծը ներկայացրեց Կենտրոնական բանկի նախագահ Արթուր Ջավադյանը։
Այսպիսով գործադիրը փորձում է պարզեցնել պատահարի կարգավորման գործընթացը և որոշակիորեն նվազեցնել խցանումները։ Այս փոփոխությունների դրական և բացասական կողմերին իր ռեպորտաժում անդրադարձ է կատարել Գևորգ Թոսունյանը։ Այսուհետ ավտոպատահարների մասնակից վարորդները հնարավորություն կունենան չսպասել ապահովագրական ընկերությունների աշխատակիցներին և հեռանալ պատահարի վայրից, լրացնելով համապատասխան հայտարարգրի ձևը, ինչպես նաև լուսանկարահանելով պատահարի մանրամասները։ Այս արտոնայությունից վարորդները ոչ բոլոր պատահարների ժամանակ կարող են օգտվել։ Իհարկե այն պարագայում, եթե ընդհանուր վնասի չափը չգերազանցում 50,000 դրամ։ Կառավարությունը հաստատեց նախագիծը, բայց նաև առաջարկեց շեմը դարձնել 100,000 դրամ։ Վարչապետի տվյալներով դրանք վթարների շուրջ 30% են կազմում։ Ինչ պետք է անեն վարորդները նման վթարների դեպքում։ Բացի լուսանկարահանելուց հարկավոր է նաև այլ քայլեր ձեռնարկել։ Շատ կարևոր հանգամանք, որ այս դեպքում ապահովագրական ընկերությունը ոչ մի ավելորդ տեղեկատվություն իրավունք չունի պահանջելու վարորդից, ինչը որ նախատեսված է համաձայնեցված հայտարարագրով նոր փոփոխությամբ, որը ավելի պարզեցված է, նախկինում այն ավելի շատ դաշտեր էր պարտադրում վարորդները լրացնելու, այս նոր համաձայնեցված հայտարարագրով ավելի պարզեցված է, ընդհանրապես տրանսպորտային միջոցի վարորդները առանձնացված են մեղավոր կողմը նշում է իր անունն, ազգանունը, մյուս կողմը որպես դժող կողմ ներածվում է մյուս վարորդի տվյալները։ Միջև 200,000 դրամ գույքային վնաս պատճառելիս գործում է այլ կարգ։ Փաստաբան Աշխեն Դաշյանի խոսքերով նման դեպքերում վարորդները պետք է դիմեն ապահովագրական ընկերությունների ներկայացուցիչներին։ Այս պարագայում արդեն իսկ ի տարբերություն նախորդի անհրաժեշտ է ապահովագրական ընկերության ներկայացուցիչի համաձայնությունը, որը կարող է լինել եւ հեռախոսով, եւ մյուս դեպքում նաեւ դեպքի պատահարի դեպքի վայրում դրված համաձայնությունը։ Այս պարագայում վարորդները պարտավոր չեն լուսանկարել, ընդամենը տեղեկացնում են վկայագրում նշված ապահովագրական պայմանագրով նախատեսված իրենց կողմից ստացած վկայագրով նշված հեռախոսահամարով տեղեկացնում են ապահովագրական ընկերությանը պատահարի հետ կապված, պատասխանում հարցադրումներին, այնուհետև ներկայացնում են մինչև երրամսյա ժամկետում ներկայացնում են համաձայնեցված հայտարարագիրը, դիմումը հատուցում ստանալու վերաբերյալ, ու այստեղ կրկի նույն ընթացակարգը։ Փաստաբան Կարեն Տոնյանի փոխանցման վարորդները պետք է պահանջները հստակ կատարեն, հակառակ դեպքում փոխհատուցման հետ կապված խնդիրներ կառաջանա։ Տվյալ դեպքում, եթե օրինակ չբավարարի պայմաններ, հնարավոր է, որ ապահովագրական ընկերությունները հետագայում մերժեն բավարարումը, ինչպես նաև էական եւս մեկ հանգամանք, որ մինչև 100,000 դրամ վնասի վճարման դեպքում պետք է համաձայնեցված հայտարարագիրը ներկայացվի վթարը տեղի ունենալուց 5-օրյա ժամկետում։ Դիմումը կարող է ներկայացվել արդեն փոխհատուցում ստանալու 3-ամսյա ժամկետում։ Ամեն դեպքում փաստաբան նաև կարծիք հայտնեց, որ այս փոփոխությունը մեր իրականությունում կարող է չկիրառվել, պատճառը վստահությունն է։ Պետք չէ մոռանալ, որ ապահովագրական ընկերությունները շահույթ հետապնդող կազմակերպություններ են։ Ամենակարևոր խնդիրը, որը ես կուզեի առանձնացնել, հենց դրա հետևանքով վարորդների կողմից անվստահությունն է դեպի ապահովագրական ընկերությունները։ Օրինակ, ես մտավախություն ունեմ, որ թեկուզ այս նոր կարգավորումը, երբ որ ավելի պարզեցվեց այս համաձայնեցված հայտարարագրով վճարումների կարգը վթարների դեպքում, այդքան էլ իրականում պրակտիկայում ինքը կենսունակ չի լինի, քանի որ ուղղակի վարորդները կունենան այն մտավախությունը նախկին փորձից ելնելով, որ եթե իրենք չկանչեն ապանկերության աշխատակցին, հետագայում խնդիրներ կունենան փոխհատուցման հետ կապված։ Եվ այս սրանից ելնելով կարծում եմ, որ երկար ժամանակահատված է պետք, որպեսզի սա ներդրվի և ամրապնդվի քաղաքացիների կողմից։ Ահա այն, ինչ առանձնացել էր իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք իրազեք, լինելու ձեր իրավունքը կհանդիպեն մյուս շաբաթ։